Son mod ya, o şöyle bir hafif bir şey. Geçip bir բան մեկ, հա, որ մենք որ ասենք ենքում մուտքը խոչընդոտենք եւ այլն, հա։ Մենք մուտքը չենք խոչընդոտելու, մենք կկազմակերպենք դրանից, որ մուտքը չի խոչընդոտ։ Են ազատ հարթակում, որտեղ հիմա ձեր ոստիկաններն են կանգնած, մենք ընդդեմ մեր ազատ խաղաղ հավաքը կհասկացնեն, ի՞նչի մասն է խոսքը։ Հա, բայց պատճառը ո՞րն է, որ այնտեղ չենք կարա, այդտեղ կարա։ Ինչ, ո՞րն է։ Խոչընդոտելը ես հասկանում եմ մուտքը փակելը, բայց մենք մուտքի դեմ չենք դնում։ Մենք կանգնում ենք այս կողմը։ Բառն առածել է։ Արդյոք ես դուք եք երևի վերադասեցել։ Վերադասը երևի դուք եք։ Գործողությունը այս պահին դուք եք ստեղծել։ Հիմա մենք ուզում ենք անցնել այնտեղ, մեր խաղաղ հավաքը հասկացնել, որպեսզի մեր ձայնը լսելի լինի։ Ասենք այն կողմ մենք ոստիկանությանը բան ունենք փոխանցելու, հա, մեր ձայնը որ լսելի լինի, պետք է ասենք այնտեղ։ Դե հիմա կանցնենք Երևան, մեր հավաքը հաստատ խաղաղ է։ Որոշել են, բայց մեր հավաքը հաստատ խաղաղ է, ոչ բռնության կոչ են անելի, ոչ էլ չգիտեմ պատերազմի քարով։ Մեր հավաքը խաղաղ հավաք է։ Հիմա ուզում ենք ասենք այն կողմ։ Մուտքը չենք խոչել դոկտոր։ Գիտենք ինչ են, ոչ, ես եմ փոխտոտովը, ոչ չեմ տեղավորվել։ Այս հարթակի վրա այդքան ոստիկան, որ հիմա տեղավորվել է։ Ոնց կարա դու պա։ Այ հավաքների ազատության մասին օրենք, որ եւս մեկը։ Հա, ես լավ գիտեմ, դուք ուսումնասիրեք, ապեր հարցը այն է, որ դուք հիմա ինչ այստեղ ինչ պատճառ։ Ձեր հավաքը ասեցի, նվում արեցի։ Հավաքների, հա, հավաքների ազատության մասին օրենքը։ Ձերներով առաջացած։ Մուտքը բաց է լինելու։ Չհասկացա, դուք համ հղում եք անում հավաքների ազատության մասին օրենքին, համ խախտում եք այդ օրենքը։ Անընդհատ նույն բանը ասել։ Անընդհատ նույն բանը ասելով ձեր բան չեք ասում։ Դուք խախտում եք օրենքը, պարոն ոստիկան։ Երևանը խերտ վիլակ։ Երանոսը խերտ վիլակ։ Մարտիրապների պաշտպանությունը գնացել են ճշտեն, բայց հավանաբար էլ իրանք կլոր սեղանը կշարունակվի ու մեզ որևէ ռացիոնալ կամ բանական պատասխան չեն տա։ Ես առաջարկում եմ Վարանյան 26-ի փոխարեն ժողովրդով գնանք միտեղ, այդպես մի ժողովի նման բան անենք, քննարկենք մեր ապագա գործողությունները, այլ ես անունիքներ հետ կապված, որովհետև ենթադրում եմ ես նույն վիճակը լինելու է Բաղրանյան 26-ում, էլի եթե ոչ ավելի, էլի մեզ 100 կամ 150 մետրի վրա են պահելու։ Այսօրվա ակցիան թող լինի առաջին քայլը, գուցե ոչ այդքան հաջողված, բայց մենք իրանց գոնե ցույց տվեցինք, որ մենք չենք լռելու, չենք պատրաստվում լռել։ Ռուստիկանությունները, բայց նա նա ուժաս, բայց նա ուժաս։